Բարև ձեզ, դարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում քաղաքական գործիչ Թևան Պողոսյանի հետ, Բարձրաստիճան Պողոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունել համար։ Շնորհակալություն հավերժ համար։ Պարոն Պողոսյան, դիվանագիտությանը բավական մոտ եք, պատգամավորական գործունեություն եք ծավալել, խորհրդարանական դիվանագիտությանը ծանոթ եք։ Ինձ հետաքրքիր է, թափես հանդիպել եք իրադարձության կամ դեպքի կամ մի երկրի ղեկավարի, որը իր ժողովրդին է փոխանցում թշնամական երկրի ղեկավարի սպառնալիքները, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը իր վերջին ասուլիսի ընթացքում, ասելով, որ ոչ թե պատասխանելով Ալիևի սպառնալիքին, այլ ուղղակի մեջ բերելով Ալիևի սպառնալիքը։ Դա ինչպես ընկալեցիք դուք, եթե լսել եք, դա ուղղակի սպառնալիքի փոխանցում էր, ինչ էր առաջարկել Հայաստանի քաղաքացիներին, որ Ալիևի այսպես տարբերակի առաջարկում համաձայնեք։ Դա այն վարքագծի կրկնումն է, որը իրանք ասում են եկեք մի արեք։ Մենք երբ որ որևէ մեկը ասում է, այ ոնց կարելի է Ադրբեջանի այս թեզերը բանալ, շուռ են գալիս, ասում են, դուք կրկնում եք թշնամու թեզերը, ճիշտ է։ Հա, կրկնեցին թշնամու թեզերը։ Դա կառավարության նիստի համար մեր հայ հանրության ներդրա մասին խոսքը գնում։ Լավ իմանալով թշնամին հետևում է ամեն ասած խոսքին, փորձում են ասեն, վայ վայ թշնամիները կգրանցեն, որ մենք դա լսել ենք, ընդունել ենք գիտություն եւ կրկնել ենք, դրա համար ենք մենք դա արել, թե դա մեր միջազգային գործընկերներին էինք դիմել, այդպես ասած, որ մեզ խնդրում է մեկեք փրկեք, օգնեք, որտեղ մնացել ենք մենակ, իսկ Ադրբեջանը այսպես ասում։ Մենք թե կառավարության նիստին ի՞նչ նպատակա դրա եւ ո՞նց է օգտագործելու այդ թեզերի փոխանցումը։ Դա արդեն մենք հետո այդ հայտարարությունից հետո տեսնում ենք Ալիևը եւ ադրբեջանական ռեժիմը կարծեք թե ապացուցում է, որ այո, մենք սպառում ենք, զորքեր են կուտակում, երեք զորք ունեցանք սահմանը, այնտեղ ցարել, ուժեն, դա այլ խնդիր է, որ մեր հասարակությունում մի տեսակ ոնց որ թե որոշել ենք, որ այկեք չհավատանք այդ ասած խոսքերին, ամեն անգամ ինքներս մեզ մի հատ իշխոր Հոլիվուդի բան ենք օրինում, մենք չենք լսել, հա, Ալիևը երբ չի ասել դա։ Առաջի օրվանից ինչ ստանձնել է իր հորից հետո շարունակել ղեկավարությունը, ամեն օր այդ սպառնալիքը եղել է։ Լավ, դա եղել է 2000-ականների սկզբին։ 2000-ականների սկզբից մինչ այսօր անցել է ուղիղ 20 տարի։ 20 տարի այդ մարդը անընդմեջ ամեն օր նույն բանը ասում է։ Մենք մինչև հիմա մնացել ենք այսօր ենք զարմանում, որ Ալիևը սպառնալու է։ Ամբողջ խնդիրը գալիս է մեր սեփական վարքագծի համար։ Ալիևը տեսել է, ասում եմ, վերջում արդյունքին հասնում եմ եւ շարունակում այդ վարկագիծը։ Այն օրը, երբ որ ինքը գործողությամբ կհասկանա, որ իր ասած խոսքը կարող է իրան բումերանգի նման հետ վերադառնալ եւ մի հատ էլ ապտակել, նոր կփոխի իր վարկագիծը։ Ոնց կարող է լինել այդ ապտակը։ Այդ ապտակը պետք է լինի իրական հողի վրա զգացող։ Կամ գնացեք դիվանագիտական ձեր գործիքակազմերը օգտագործեք ճնշելու Հագայի որոշում եք ստացել, օրինակ եմ ասում, հա, իրական փաստաթուղթ է։ Դրանով հասնելու սանկցիաների ու այլ բաների կամ պետք է հողի վրա մի բան արվի, որտեղ օրինակ Հայաստանը ասում է, իմ տարածքս օկուպացվել են, իսկ իմ տարածքս համաձայն մեր օրենքների ես պետք է ազատագրեմ, ել չասեմ, որ դա իմ համար կարմիր գիծ է։ Եկեք գնացեք ազատագրեք։ Փաշինյանի մոտ այդ ապտակը հասցնելու կամ կտեստում եք։ Ոչ, չի լինելու, ես մեկ անգամ չեմ ասել, որ պարտված իշխանությունը բերելու նոր պարտություններ, այլևս ադրան ավելացնելու որևէ մի բան էլ չունեմ, հիմա ամբողջ խնդիրը այստեղ գալիս է նրա մեջ, թե հայ ազգն ինչ է տեսնում, այս գործող իշխանություններից սпасել չկա։ Նորից ասենք, նույն գործող իշխանությունները կրկնում են ճշնամու թեզերը, մի հատ է բարձրացնում։ Տեսեք, հետաքրքիր իրավիճակը, այսինքն խոսքը լիներ, այն երևի բոլորը ծանոթ եք, թե մի քանի օր առաջ ինչ էր ասել, այ հիմա ասում եմ, չես կարողանալու, հլա մի հատ էլ ազատագրելու ենք Արցախի հանրապետությունը, ամբողջովին վերականգնելու ենք մեր հայրենիքը, այդ ժամանակ կսկսեի մտածել, ինչ-որ բան է փոխվել։ Ալիև ասած է, հա, արդեն լսել ենք, տեսեք, դրա կրկնելու իմաստը որն է։ Կառավարության ղեկավարը եւ այդ վարչապետի պաշտոնը զբաղեցող մարդը ասուլիսը 4.5 ժամ լսեցինք, ինձ մոտ տպավորությունը, որ ասուլիս է տալիս որևէ քաղաքական մեկնաբան, չկար որևէ լուծման առիթ, չկար խնդիրների լուծման տարբերակներ, այսինքն կար, այնպես չէ, բայց հետևյալներ, միակ բանը, որ մենք պետք է հանձնվենք, ոչինչ չանենք, մեղավորները ուրիշներն են, նպատակային խնդիրը դա է դրա համար էլ, այնպես չէ,
Նպատակային խնդիրն է ասել, դեստրի համար Ռուսաստանը պատասխանատու, սրա համար միջազգային, չգիտեմ, Եվրոմիության դիտորդները եկել են երևի իրանք պատասխանատու կլինեն, դա են նախկինները, դա են 5-րդ շարասյունը, դա էս չգիտեմ ինչը, դա էս են ինչը, իսկ մենք ամեղ ենք ու մենք ոչ մի մեղավորություն չունենք։ Նույնիսկ մենք տեսնենք ընդդիմության դաշտն էլ կարծես ձայնը բարձրացնել այնքան, մինչև ինքնական գիտակցված հեռանան, որ խախանդ անցնեն ամեն ինչ։ Ուրիշ ինչ պետք է արվի։ Հանրությունը չի մասնակցում դրան, պապոս։ Ինչպես աներ, որ հանրությունը մասնակցի։ Դե հանրությունը պետք է գիտակցի, որ դա Իրանն է անդրադառնալու։ Ես չգիտեմ, պատերազմի պարտությունից այդ զոհերից ավելի մեծ բան կարող է լինել, որ հասկանա հանրությունը։ Դե ուրեմն երևի այդքանն էլ բավարար չէր էլի, որ չի հասկացա հանրությունը։ Հանրության մեջ ուրեմն պետք է սկսել արժեքային դաշտի վերականգնման քարոզը։ Շատ լավ, ես միտքս լսել եմ նաև այլ գործիչներից եւ ինձ հետաքրքրում է մի բան։ Ընդհանրապես լինելով ընդդիմադիր, պետական լծակներ չտիրապետելով հնարավոր է հանրության մեջ արժեքներ փոխել։ Երբ որ հակադարձ կողմից, պետության դիրքերից, իշխանության դիրքերից արվում է տրամաբանական հակառակ քարոզ։ Այն ես գիտեմ, որ աշխարհում անանային բան չի կա, ամբողջ խնդիրը ստերն է, թե դա հեշտ արվում, թե ոչ։ Այն երբ որ ունես պետական բոլոր լծակները, ռեզերվները, ռեսուրսները եւ այլ ամեն ինչը, կարան ավելի հեշտ անեն, բայց դրա դեմ պայքարել է պետք։ Հիմա ամենը սանհատական անում ենք։ Այսինքն դու քո նստած տեղն ես անում քո եղած ռեսուրսով, ուրիշը իր ձևով անում, ուրիշը այն ձևով անում, միջև հնարավորություն ունի։ Եթե ունենան գիտակցություն, որ այն որ սենց կետային չլինի, միասնական լինի, մի քիչ բան դրա համար կգամ և հենց ինքս ի մեջ էլ չեմ ասի, սա լավնա, նա վատնա, սա կողքիննա, այսինքն որովհետև մենք բոլորս խոսում ենք նույն ազգային երազանքի մասին, այն ժամանակ այդ ուժը կմիավորվի, ավելի ուժեղ կդառնա։ Բայց այստեղ պետք է այդ անհատապես պատրաստ լինեն, այդ գիծը անցնեն, այլևս չասեն, «Էս ինենց, այն ինենց, այս մեկը սենց, այն մեկը», որովհետև լուսնից նոր մարդ չեն կարա շուտ կախարդական փայտիկով իջացնել։ Իսկ մեր եղածը այստեղ էս ենք։ Ապողոսյան, ես ձեր հետ ինչ որտեղ համաձայն եմ, բայց ինչ որտեղ համաձայն չեմ, ինչու, որովհետև ցարոք սրտի այսօրվա անդիմությունը նախկինում իշխանություն է եղել եւ անհնար է չխոսել սխալներից։ Ի վերջո սխալներն են, չէ՞, վերել այսօրվա։ Հասկանում եմ։ Կողմից մենք չխոսացինք, թե ես օգտագործեմ իմ հանրային խոսքս, բացատրելով իմ բաժինս, որ ներեգություն եմ արել։ Այսինքն եմ մտածել, արդյունքը սխալ է եղել, դրա համար հիմա փոխել եմ, եկեք միասին գնանք այդ սխալը ուղղենք։ Ես դա գիտակցում եմ։ Դուք խոսքի բովանդակությունը մի շփոթեք գործընթացի։ Գործընթացը մի բան է, խոսքի բովանդակությունը։ Մենք հակառակ գործողություններ ենք տեսնում, շատ քաղաքական գործիչներ մարդկանց մեղադրում են, ասում են, այ 2018-ին դուք ոչ թե մենք ենք սխալվել, որ 2018-ը եղավ, այլ ասում են 2018-ին դուք սխալվեցիք, գնացիք Արցախ հանձնողներին, բերեցիք, չնայած փողոց դուրս եկած ոչ ոք էլ Արցախ հանձնելու համար դուրս չեկավ։ Ուսան որ երբ որ իրենք շատ ժամանակ ասում են, այ երբ որ սենց էին անում սրանք, արդյունքը սա էր եւ մենք կանխատեսում էինք, այդ գործընթացը, չէ՞, ասենք ես կանխատեսել եմ, բան ինքն է պետք է վերցնի, ասի, այ ես ինչ որ ժամանակ մի բան եմ արել, որ տվել եմ այս արդյունքը։ Այ հենց որ դրանք սկսեն այդ գիտակցությունները գալ, նույն վարկագիծը չօգտագործեն, որ մեղավոր փնտրելը սկսում է քեզանից։ Ես ինչ եմ արել, որ ցանկացած օր, որ նույնիսկ այն որ գտնվում եք հիմա այստեղ, գալիս է ին որևէ արած գործողության, ձեր որևէ արած գործողության, դուք մտածել եք, որ պետք է այսօր հյուր հրավիրեմ, զանգահարել եք, եկել եք, ես նայել եմ, ասում եմ, այսօրը հարմար չէ, այսօրը հարմարվել է, երկուսից առած նախկինում գործողությունների իմաստով մենք ունենք արդյունք, գտնվում ենք այս նույն սեղանի շուրջ եւ իրար հետ զրուցում ենք։ Ցանկացած գործընթաց է տեղը, ժամանակին ընդունված օրենքների, որոշումների, մեկ-մեկ տեսնում ես, որ ասում են, այո, մենք կտրվել ենք, ժողովրդի հետ չենք խոսում, այո, մենք չգիտեմ ինչ ենք անում, բայց դեռ շատ բան կա։ Այդ ինչ կադրային քաղաքականություն եք վարել, այդ ինչ մոտեցումներ եք արել, համակարգային ոնց ենք բաց թողել, որը միգուցե դուք էլ եք գնացել այլ արժեքային դաշտի հետևից բերելու։ Իսկ միգուցե պետք է պահել մեզ շատ ավելի, ոչ թե միգուցե, այ դրանց մեջ կան մեծագույն ճշմարտությունների խնդիրները, որտեղ ինձ արդյոք պետք էր, որ ես իմ ազգայինի ինչ-որ հանդեպ դուր բացեի եվրոպականների բանով, հետո մտածեի, վայ ես ոնց ստացվեց։ Կամ եվրոպական, եկեք եվրոպային չասենք, հա, միայն եվրոպականի օտար, այ օտար ինչ-որ բաների խնդիրներով։
Շահերի դաշտի մեջ երկարատև եւ կարճաժամկետ շահերի խնդիրն է միշտ տրվել պրոբլեմի մեջ իմ պատկերացմամբ։ Կարճաժամկետ շահերի խնդիրը եղել է ոնց անենք, որ մեզ փուփուշիկի նման նայի միջազգային համդրությունը, դուրը գանք, չոր տեղեր անդամակցենք առանց հասկանալու, որ ասենք իսկ երկարաժամկետ իմ շահի համար, որ իմ ազգային խնդիրն է, դա դրական ազդելու թե բացասական ազդելու առարկաների մասով, գիտության մասով։ Հիմա ինչ ուզում ենք անենք, ասում ենք, վայ, գիտությունը մեր համար կարևոր է։ Մենք ուրիշ բան չասենք, որովհետև մենք գիտահեն տնտեսություն ենք զարգացնում, չէ՞, ունեցել ենք այնպես կառավարություն, որ ժամանակին այնպես նախադասություն էր ասում։ Ինչքան էր գիտության վրա գումարները բարձրացել եւ արդյոք ազնիվային են մրցույթները, որ գիտնականները լինեին։ Կադրային քաղաքականությունը ազգային միտվածությամբ էր գալիս թե ցանոթ բարեկամ ընկերներին։ Ու այդտես շարունակ, արդյոք մենք իմ տեղս իմ կարմիր գիծս պահել եմ, որ հանուն անվտանգության եմ ամենի ճանը։ Հիմա, բայց այս ամենի մեջ գնամ եւ միայն քննարկեմ անցյալը, ապագային չեմ միտվելու։ Դրա համար խնդիրը այսօրվա դրությամբ ավելի շատ տեսնում եմ, լավ, ապագայում ինչ ենք ուզում, եկեք դրա մասին խոսենք։ Հիմա տեսեք, մենք ասում ենք ապագայում։ Դե վա, եթե մենք խոսենք, քննարկենք անցյալը, մնալու ենք անցյալը։ Տեսեք, անցյալը ոչ թե քննարկելու առիթը ուղղակի քննարկումն է, այլ երեք մի այսպիսի թեմայի հրապարակայնացրել, հա, խոսել դրա մասին, որի մասին ուզում ձեր կարծիքներ ասել։ Դուք հիշում եք նաև 2018-ից առաջ այն ժամանակ էլ եկել դուք ընդդիմություն, հա, երբ ցանկացած պոպուլիստ ընդդիմադիրի քննադատում էր, ճղճղան ընդդիմադիրի, հաջորդ մեղադրանքը լինում էր այս, որ դուք սպասարկում եք իշխանության շահերը ընդդիմության վրա ցեղեք շպրտում։ Հիմա էլ ընդդիմության մասին խոսելը դժվար է, բայց իրականում պետք է խոսել, որովհետև տեսեք, մենք դուք ասցիք, չէ՞, կարճաժամկետ, երկարաժամկետ խնդիրներ։ Կարճաժամկետ մեր խնդիրը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է, իհարկե, բայց երկարաժամկետ խնդիրը գաղափարական մոտեցումների մեջ է, թե ինչպեսի Հայաստան ենք մենք տեսնում։ Այս դրա համար հիմա նայեք, մի հատ շատ կարևոր բան ասացիք, որ կարճաժամկետի բանը, չէ՞, բայց կարճաժամկետ խնդիրների հարցը միշտ գալիս է քաղաքական գործիչների, ովքեր որ չեն կարողանում դառնալ պետական գործիչ, որտեղ իրանց միայն հետաքրքրում է հաջորդ ընտրությունները։ Շատ լավ, հիմա տեսեք, իսկ այնը, որ ուզում է պետության իմաստով երկարաժամկետ, նա սերունդների հետ է խոսում։ Դե հիմա ես էլ երկարաժամկետ առաջարկեմ անում։ Հիմա երբ որ մենք ասում ենք, մենք պետք է հեռացնենք այս իշխանությունը, որովհետև իրենք հակազգային քաղաքականություն են վարում, մի կողմ թողնենք պատերազմը, պատերազմի հետ կապված, հա, դա առանձին թեմա է։ Օրինակ ասում ենք, հայ-թուրքական հարաբերությունները դատապարտում ենք, ասում ենք, այս ձևը, որ դուք տանում եք հայ-թուրքական հարաբերությունների այսպես կոչված բարելավվան, դա իրականում հայկական շահերի հաշվին է, հա, սպասարկում է Թուրքիայի նպատակները։ Սա ասում ենք, բայց միևնույն ժամանակ չենք ասում, որ օրինակ ընդդիմության մեջ էլ կան ուժեր, որոնք նույն գծի մեջ են, որի մեջ քաղաքացական պայմանագիրն է։ Հիմա եթե սա չի ասվում, ճշմարտությունը չի ասվում, որ այ մենք ուզում ենք գնալ այս ուղությամբ եւ ցավոք սրտի ընդդիմության մեջ էլ կան ուժեր, որոնք այս ուղությանը համապատասխան չեն, բոլորով եկեք իշխանափոխություն անենք, վերջում իշխանության մեջ գայտնվեն մարդիկ, որոնք նույն ԿՊ-ի գծի մեջ են։ Նայեք, հայ թուրքական հարաբերությունների եթե կոնկրետ խնդիրն եք վերցնում, պետք է ինքներս նպատակ դրենք, ինչի համար ենք պայքարելու։ Մենք որ ասում ենք, նույնն էին ուզում։ Բոլոր նախագաներն էլ, միջև այդ կամ իշխանությունները փորձել են կարգավորել հարաբերությունները։ Նույնը Պետրոսյանը չէր ասում, որ ոչ մի թեմա չեն բարձրացնում։ Կարգավորվեց, ոչ։ Քոչյանը սկսեց բարձրացնել թեման, էլի գործընթացեր էր գնում, էլի չկարգավորվեց։ Սարսարյան նույնիսկ գնաց ստորագրեց բաներ, հա, այդ պրոտոկոլները, էլի չբացվեց։ Նույնիսկ այսօրվա դրությամբ ինչ էլ փորձեն անել, էլի չբացվել։ Որտեղ մի հատ խնդիր է դրել Թուրքիան իր առջև։ Լսել եք, ինչ ուզում եք արեք, Բաքվի հետ ձեր հարաբերությունները չլուծեք, ոչ մի բան չի լինելու։ Ինչ ան հիմա այս պայմանը, նախապայմանը, որ կա, էլ մտնում եմ, թե ինչ անեմ։ Թե խոսալը գնում էին, էլի գնում էին, գալիս էին, էլի բաներ, ոչ մի բան չի փոխվել։ Հայ թուրքական գործընթացների մեջ ոչ մի բան, ինչ որ այն ժամանակ կար, այսօրը լսում, նույն ձևով լինելու։ Հիմա հնարավոր է ընդդիմության դաշտում ունենալ համախմբում եւ ընդդիմադիր տարբեր ուժեր, տարբեր նպատակներ։ Այսօր դրեցին նպատակը, ազգային նպատակի հասնելու իմաստով, որն է մեր նպատակը, քաղաքական դաշտից դուրս գան, ոչ թե ընտրությունների մասին խոսան։
ոչ թե մտածեն այ որ սենց կլինի մենք կգանք ես ենք անելու։ Դա չպետք է ասի, որ մենք կգանք ես այ այ։ Դե ասել են, դրա մասին մեկ անգամ չեն ասել, էլի ասել են, հետո մի անգամ էլ ասեցինք։ Ամբողջ հարցերն է, որ ասելուց բացի պետք է սկսի գործողությունից, գործողությունից սկսում է վարքագծով։ Իսկ վարքագծի այն խնդիրները գալիս են նրանից, որ մենք տեսնում ենք ամեն օր։ Ինչա տեղի ունենում։ Շատ ժամանակ պետք է ընդհանրապես չքննարկել միգուցե այսօրվա գործողներին, որ գործողները զգան, որովհետև իրենք ինչն էին սիրում։ Համարին ուշադրության խնդիրը։ Ես չեմ ասա, չէ՞, որ քաղաքական գործի համար ամենացավալի նորությունը երբեմն մամուլում որելնում է, դա իրան նիկրոլոգի հրապարակումն է։ Միջև այդ բացասական դրական ինքը իր համար մտածում է, որ դա լավա, դա ռեյտինգի խնդիրն է։ Իսկ եթե ոչ մի բան չի տպվում, ամենց տեղ որ գալիս ասում է, եթե մի օր մամուլը որոշի, որ ես իրականում օգտագործելու եմ իմ բոլոր լծակները ցույց տալու, որ ես չորրորդ իշխանությունն եմ, ու ես չեմ սպասարկի այն օրակարգերը, որ ինձ պետք չի։ Օրինակ ես ինքս գիտակցում եմ, որ ցանկացած խոսք, որ ստեղ ասելու են, դե 120 000 նա կարևոր, թե 3 միլիոնը, վայ թող ընդեղ ապրի, վայ սենց անեն, հա, սենց ինչ-որ մի շարք մարդկանց, դրանց ոչ մի անգամ էլ չեմ մոտենալու, հարցազուր չեմ վերցնելու, ոչ մի անգամ իրանց խոսքը, նույնիսկ եթե ստիպված են լինելու իրանք ինչ-որ մի տեղ բան անեն, չեն հրապարակելու։ Հիմա տեսեք, ասենք ինչ-որ բան կփոխվի, թե չէ։ Վարքագծային բան փոխեք։ Բայց երբ որ հարցում ես, ասում ես, բայց չէ որ մենք հանրությանը պետք է իրազեկենք։ Է, դե իրազեկել եք, հետո ասում եք հետևանքը ո՞ր մեկն է։ Իրազեկեք, ասեք, այնպիսի բաներ ասել, որ չեմ հրապարակելու, վերջակետ մի նախադասություն այլ իրազեկումը։ Բայց ոնց է իշխանությունը դառնում իշխանություն։ Երբ որ ինքը ինչ-որ տեսլական ունի և իր եղած ռեսուրսն ու ամեն ինչը բան, հիմա մեր մամուլը ոնց չորրորդ իշխանություն ունի տեսլական Հայաստանի մասին։ Թե մենք ենք վերցնում, որ վայ քաղաքական տեսլականներն ենք բան անելու։ Օրինակ դիր իշխանությունը, եթե ուզում է գործադրին ատամ, ցույց տա, ինչ գործիք է կազմ ունի։ Այդ խոսքն է, և վերջում քվեարկության իմաստով ասում է, չեմ անելու քո ասածդ։ Գործադիրը սկսում է խնդիրներ ունենալ։ Դատական իշխանությունը ինչ է անում։ Տենում է, ասում է, այս ձեր գրած օրենքներով այս ենց է լինելու։ Վերջ։ Ու կարագը կանգնացնի և գործադրին, և դրա համար են կոչում 3 հավասար ճյուղեր, 4-րդն էլ հետը։ Հիմա այս 4 իշխանությունները միջև մի օր չօգտագործեն, ցույց տալու իրանց ունակությունը, ատամ ցույց տալու և իշխանության դիրքից հանդես գալու։ Ու ունենալու ենք այս խնդիրը, որ ու ամենամեծ ռեսուրս ունեցող գործադիրը ամեն ինչ ինքը իրանով անելու։ Մամուլին սենց է կառավարելու, դատականին սենց է կառավարելու, օրենսդիրին սենց է կառավարելու, էլ ինչի՞նք զարմանում։ Հետաքրքիր է, պարոն Պողոսյան, որ ասեք միտք, որը ես նախորդ պատերազմից անմիջապես հետո առաջարկել էի մի քանի խմբագիրների, ասելով, որ մենք արդեն տասնյակ գուցե 100 անգամներ համոզվել ենք, որ սրանք ստում են։ Լրատվամիջոցների խնդիրը ճշմարտությունը հանրությանը հասցնելն է, ուստի եկեք չլուսաբանենք սրանց, որովհետև եթե մենք գիտենք, որ ստում ենք, ինչ ենք մասնակցում այդ ստի տարածման։ Բայց մյուս կողմից, ասենք լավ, 10 լրատվամիջոց չհրապարակեցին իրենց խոսքը, բայց մի 10-20-ն էլ իրենք ունեն։ Լավ, նույն լրատվականը կողմնակից է, որ օրինակ մենք զարգանանք ժողովրդավարական ինչ-որ իմաստով, բայց նույն ժամանակ ասենք ոնց է լինում, որ իրենք ընտրում են իրենց ղեկավարը, այս մարդիկ մեր մոտ կգան, այս մարդիկ մեր մոտ չեն գան։ Եթե այդ անում ես, դուք էլ որոշեք, ես մարդուն չեմ հրապարակի, այն մարդուն չեմ հրապարակի։ Միջև ասելը վարքագծովը կապացուցի, որ դու ազնիվ ես։ Որտեղ ունենք, չէ՞, լրատվականներ, որոնց կարող է տարիներով դու քեզ հրավիրեն, կոչ են, խոսեն, բան, հետո ինչ-որ մի բան իրենց պետք չէ, ու մեկ այդ մարդը մեռավ, չկա տեղ, գոյություն չունի։ Ոչ կկանչեն, ոչ կխոսան, ոչ մի բան չեն անի։ Եթե ձեր վարքագիծն էլ ազնիվ ու արտարճի, այն ժամանակ մի զարմացեք ուրիշների վրա։ Այդտեղից է սկսում։ Կամ ես սկզբունքային վարքագիծ պետք է ցույց տամ բոլորի հանդեպ։ Ու նրա հետ միասին իշխանության գաղափարը հենց դա է, որ ասում են մամուլի 4-րդ իշխանությունը, այդ սկզբունքայնության խնդիրն է։ Որ եթե ես մի ձևի վարքագիծ եմ ցուցաբերում մի բանում, ես միշտ եմ դա անելու, ցենց շարունակելու եմ։ Հիմա ես պարզապես մի բան է, նույնն էլ է տեղ գալու, որտեղ եթե ձեր վարքագիծը փոխվելու է, ստիպելու է փոխել։ Մեզ պետք է, որ մենք խոսենք, որ նախկինում սխալը եղել է և դա ընդունենք, որտեղ
ոնց որ թե հանրությունը միշտ ասել է, մի անգամ ասեք, որ սխալվել եք, բանանեք։ Այս սխալվելու ազնվությունը ասեք, որ այո, իմ ամը արածս ամեն ինչն է վերել հետևանքները սրան։ Ոչ թե օրինակ 1 կամ 2 կամ 3 բաներն եք միամից սխալ արել։ Բայց դրա հետ միասին եկեք խոսենք նաև ապագայի մասին։ Որտեղ դրանք պետք է լինեն կես նախադասություններ, մեկ նախադասություններ դրանց մասին։ Հենց մտնենք ներքին բանը եւ միայն անցյալը քննարկենք, էլի ապագա չենք ունենալու։ Ինչ եք առաջարկում, որ ապագայի համար բան փոխվի։ Այ մեր հիմա ասենք, չգիտեմ, նստած ենք կոմ լսողները, ինչ ենք առաջարկելու։ Օրինակ պետք է դաստիարակել, որ այո, ազնիվ վիճակը հետևյալն է, լինելու է ռազմական գործողություններ, պատերազմը այսօր էլ ենք ապրում պատերազմի մեջ, եկեք այս բառին այլ ձևով վերաբերվենք, ռազմական գործողությունը նույնպես այդ ճշնամին այդպես է անելու, դրան պետք է պատրաստվել, այդ պատրաստվելու համար պետք է այս գործողությունները անենք։ Շատ լավ կլինի, եթե այս խնդիրը գիտակցենք, իսկ ավելի լավ կլինի, որ իսկապես սովորենք։ Եկեք մեր երեխաներին պարզապես համասարան չուղարկենք այն բանի համար, որ դիպլոմ պետք է ստանան։ Այն հատ էլ, որ վճարում ես։ Լավ, սիրում եք չէ ասել, որ վճարողն է երաշխիությունը պատվիրում։ Քանի ծնող կա, որ իր երեխային վճարելուց հետո մի անգամ ասել է, հլը բեր մի հատ նայեմ տենյակ, ինչ ես անցել, ոնց ես անցել, ոնց եք այդ բանը արել։ Դեզ որ պատվիրել ես երաշխիություն, որակն էլ պահանջել։ Այ դեից է գալիս։ Խոսում ենք պետությունը ինչով է, ինչից, ինչ սյուների վրա է բանարած ըլլն։ Խոսում ենք դե բանակն է, հավատքն է, կրթությունն է։ Ջորջ ջան, մեր լավագույն երեխեքին ուղարկում ենք Վազգեն Սարգսյան սովորելու։ Դե բոլոր տեղերը չընդունվելուց հետո ենք նոր ասում, դե լավ, ինա վերջինն էլ ընդդեմ։ Բայց հետո մտածում ենք ինչ անելու։ Մեր լավագույն երեխաներին ուղարկում ենք հավատքի դաստիարակության բանում ընդունվելու, թե որևէ թե չընդունելուց հետո ասում ենք դե լավ, մի հատ փորձի կարող գնաս այս միածին էլ ընդունես։ Կամ կրթության ոլորտի համար ենք տենց վերաբերվում։ Թե միայն իրավաբանությունն ու բժշկությունն է, որ լավագույններին դե պետք է ասում եմ եկի IT-ին։ Հա, այս բոլոր խնդիրները մեջ, կամ լավ, եթե գոնե գնում IT-ին, պետք է վերգնես, ասես ծառայելու ես բանակի համար, կրթության համար ու բան։ Լավ, եթե բժիշկ ես ասելու, անպայման պետք է այս ոլորտների համար սպասարկման խնդրի մեջ դառնաս։ Դրանից էլ ինչ ենք զարմանում մեր բանով, կամ որ պետական ծառայություն ենք անցնում, զգում եմ, որ ես ուզում եմ ծառայել, ես սիրում եմ սպասարկել, իմ մոտ այդ սերը կա, էլեկտրոնային համակարգեր ենք դնում, դիցուք ձեզ մի հատ օրինակ ասում, բռնում ես, գնացում ես, ասում ես, այսօրը պոլիկլինիկային այս ժամին բժշկի մոտ գնում եմ, կարա զգաս ընդեղ հասնես, բժշկի դուռը փակ է, ասում ես, բժիշկը որտե՞ղ է, ասում է, ինքը այսօր ուրիշ սմենի բան ենք նշանակել, դուռը փակ, գալիս ես կանգնում ես, որտեղ ասում ես, գնա ուրիշ հարկ, գնում ես ուրիշ հարկ, ուզում ես մտնես, մա ես այսօր ուրիշ բան եմ, Ժորժ ջան, բայց էլեկտրոնային համակարգը որ արել եք, ինչի՞ չեք ընդեղ դրել, որ կարա այդ սմենը լինի, այդ մարդի զուր տեղը տեղ չհասնի, ու այդ ձև հազարավոր բաներ, ասում եք, ինչ անելով, կիսատ անելով, հետո ունենում ենք կիսատ արդյունքներ, այստեղից է գալիս, ավելովա մի փոքրիկ համակարգ ունենամ էլեկտրոնային, բայց աշխատող ամբողջով ճիշտ, կամ մի անգամից ամբողջովին ասնեմ ու մեջը շատ բացեր ունենամ։ Հիմա կուղ են, չեն ուղի, առաջ կգնա, չի գնա, այս ամենի չի հարցերը ծրագրեր են, որոնք կարան շարունակեն։ Հիմա եթե դրա մասին բոլորը նույն ձևի խոսան, ձեզ մի հատ բան հիշացնեմ, որ ասացիք պատգամավորական բանից։ Շատ մոդայիկ էր դարել խոսալ կամերաների և տեսախցիկների տարագաչապերի բանով, որ այդ բանը, ոտեղ խնդիմության համար լավ հեշ դեր է մտել։ Կգան, կհանենք, ես ինչ են անում, մարդը, վարորդը, տուգանմա, մատիրյալ չի և այլ են, այլ բան։ Չգիտեմ, քանիս նայմ այմ ելութս հիշելու, բայց երևի անհետակիր ելութ է, ու շատ չեն հիշել, բայց իմ համար կարևոր, որ եկա ու ասացի, հասկանում եք, որ սա ապագայի համար այն մոտեցումն է, որը ճիշտ զարգանում է։ Ուտեղ ընդդիմությունը սկսեց ինձ ավելի շատ բան անելը, դա դու սպասարկում ես սրանց բաներին։ Ես չգիտեմ, ասենք, ընդեղ 50-50%-ով էին մտել, ինչով էին մտել և այլն, բայց եթե դա փոխում էր իմ վարկագծային իմաստը ու ես մի քիչ հանգիստ էի, որ ես, ասենք, եթե ես օրենքը չեմ խախտում, ուրեմն ինձ ինքը չեն կարա ավել բան անանեն, ու սա վարկագծային դաստիարակություն պետք է, կամ նույնը կուտակայինի հանդեպ,
cam nu-i apaie hande, bietesnes naimek. Asta e regal, zice, ca de regal, zargați mă bani, ah, imke de nume nici o jamana, că tu aveli la vabare la vama. De savele mi-ți avut tema și asta e pampa, o să ne reușim să-l gurți, nu-i ținut, duc și jamana, că n-ar acear cum e extercel, pana gnațoc, tahaneri, se vne ruchi bank. Dacă în ierca arți țagrețin, țagrețin, e tot hingazar o cut arancu. E ima hakarățin, hakarac, dar e rime, ce înghesi, ima năstas naimem, in galsen martic, in arăcear cum e, vor aisa așa ciști ca apara, la fcălni vor anăghesi, sunt naimem, urahan, ies covnachiță. Da, e, cum e, Janelu? Cov că Marta Linum a smă bați, da, ia ca apar nere arăcine, e mic ca smă ce să iese, mă tați, șat urahan. Toch 3 milioane mătați, ies să ne învercine vor întreaba pe zmancem, toch vei gaga pare chiar și tot ce. Și noi calem. De ce nu? Să ne dai chirele să le zăze, să ne vor zdruțumi ca în gorțiști, te-am pe o sănătate, sunt ca handipe.